Հանրապետության նախագահն ընդունել է հայկական բարեգործական ընդհանուր միության պատվիրակությանը կառույցի ղեկավար Պերճ Սեթրակյանի գլխավորությամբ։ Սերժ Սարգսյանը գոհունակություն է հայտնել, որ նրանք ամեն անգամ ավելի մեծ կազմով են այցելում Հայաստան և պատրաստակամություն է հայտնել աջակցել ու սատարել նրանց նախաձեռնություններին ու ծրագրերին։ Նախագահը հայտնի բարերար հայ բարեգործական ընդհանուր միության հոգաբարձուների խորհրդի անդամ Նազար Նազարյանին և նրա տիկնոջը հանձնել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Անվանի բարերարը հուզմունքով նշել է, որ Հայաստանի անկախությունն իր համար երազի նման մի բան է և ոգևորված է հայրենիք այցելությունից։ Սերժ Սարգսյանը ցանկություն է հայտնել, որ հնարավորինս արագ Երևանի կենտրոնում իր դռները բացի Սփյուռքի առանցքային կառույցներից մեկի հայկական բարեգործական ընդհանուր միության գրասենյակը։ Պերճ Սեթրակյանն ասել է, որ ժամանակի ընթացքում Սփյուռքի կազմակերպություններն աստիճանաբար պետք է դառնան Հայաստանակենտրոն և նշել, թե որտեղ էլ որ լինեն հիմնական տեղն այստեղ է։ Նախագահը և ՀԲՄ ներկայացուցիչները խոսել են Սփյուռքի ներուժի պահպանման, մայր հայրենիքի ուժեղացման, ազգային նպատակների շուրջ սփյուռքահայության համախմբման, հայապահպանության խնդիրների մասին, նշելով, որ հատկապես վերջին տարիներին Հայաստանի հետ հարաբերություններն ու գործակցությունը շատ ավելի ջերմ են, բարեգործականի անդամներն ասել են, որ միությունը շարունակելու է իր աջակցությունը և զորավիգ է լինելու նախագահին ու նրա ազգանավերծ ծրագրերին։